Էս էդ քո գիցած վայրը չէ, որ կարող է մարդիկ կանս տեսնոնան։ Ստե մարդիկ ալմեն կեշենում են, էդ մենք ընտիր վարսավիրա մեկ տենալուց են ուրխնում, մեկ աջողասելուց։ Ընդհանուր կարծը իրակուշտը ահա որ մե այլ ձևի աշխատին։ Կարելի է ասել ուրիշ նշված վարսավիրանոցների վրեն ինքը առանձնապես ուրիշ ձև է աշխատում։ Առանձնապես ինքը էդի չեմ կարա իր ասուժեն ամառոտ նկարագրեմ։ Ինքը ինձ աշխատում, որտեղ, ասենք, այս բուտկեն տերում ես, արդեն աշխատանքը պատկերացնում ես։ Էլ չկա այդտեղ ասելու, քուր ջան։ Ուզում ես մատել մեջը ուսումնասիրա։ Մարդ գալիս է ընդհանրապես մտնում։ Բա ոչ չկալում, քուր ջան։ Ամեն օր էստեղ գալում են, էլ եթում են, էլ երթի տակ աշխատում աստենը։ Երթ։ Էն էս չնու, որ կարող է էս մկա ինքը հոգներ է, առավտուն ժամի 5-ից աշխատում, իրգուն առավտուն աշխատում, տարին ամառ ձմեռ բիթում։ Էսի մեր օրիտուրն է, էսի մեր տոշկին, էսի մենք ածառատում աշխատում ենք։ Մենք էստեղ միսը մորթում ենք, ծոխում ենք, նորմալ է։ Ուրիշների վերեն մենք չենք դժգոհում, ինչու որ էստեղ կծոխենք, կծոխենք, չենք ծոխի, մնացածը Երևան։ Տոնում ենք Երևան, ծոխում ենք, վերա վաճառում ենք, մենք պրոբլեմ չունենք։ Բայց մարկած մոտ լիքը պրոբլեմ է։ Մկա խոզի բուդել են օրնում, տովարի միսել են օրնում, մկա խոզի բուդը 4000 դրամ աստե։ Ասենք, հարուստի ջեբի գումարի չափը։ Ասենք, ողը մորթ ելնի 5 կիլո առնի, թափը մորթ ելնի 10 կիլո առնի։ Նորմալ է, քուր ջան, որ ասենք վատավարը կպերա կտա մեզի։ Մեկը կտա։